Monsieur le Président, Mesdames et Messieurs membres de la délégation française, chers collègues, en votre nom, je salue notre ami la France. Միջոցառումներին մասնակցելու իմ հրավերն ընդունելու եւ լայն քաղաքական ներկայացվածություն ունեցող պատվիրակությամբ Հայաստան այցելելու համար։ Je remercie le président Larcher d'avoir accepté mon invitation pour participer aux commémorations du 106e anniversaire des victimes du génocide et de se rendre en Arménie accompagné d'une délégation représentative. Այսօր մենք ոգեկոչում ենք հիշատակը 1.5 միլիոն հայերի, կանանց, երեխաների, ծերերի, ովքեր սպանվեցին միայն նրա համար, որ հայ էին եւ քրիստոնյա։ Aujourd'hui, nous commémorons la mémoire de 1,5 million d'Arméniens, de femmes, d'enfants, de vieillards qui ont été exterminés uniquement parce qu'ils étaient arméniens et chrétiens. Այսօր 106-րդ տարելիցն է այդ իրադարձությունների, թեև 1 տարով չի սահմանափակվել այդ ոճրագործությունը։ C'est le 106e anniversaire aujourd'hui de cet événement, même si les actions génocidaires ne se limitent pas à ce 100 ans. Բայց այսօր նաև 20-րդ տարեդարձն է Ֆրանսիայի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման եւ դատապարտման։ Mais aujourd'hui, c'est aussi le 20e anniversaire de la reconnaissance officielle et de la condamnation par la France donc, du génocide arménien. Այդ գործընթացը նախաձեռնեց Ֆրանսիայի նախագահ Ժակ Շիրակը։ C'est le président Jacques Chirac qui a initié ce processus de reconnaissance. Ֆրանսիան առաջին պետությունն էր, որ հենց օրենքի ուժով ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ La France est le premier pays à reconnaître par une loi le génocide des Arméniens. Խորհրդանշական է, որ Սենատի նախագահ Լախշեի պատվիրակության այցը Հայաստան տեղի է ունենում Արցախի եւ հայ ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից Թուրքիայի բացահայտ աջակցությամբ սանձազերծած ագրեսիայի պատերազմից հետո, որը հանգեցրեց հսկայական մարդկային կորուստների եւ հումանիտար ծանր հետևանքներ առաջ բերեց Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի համար։ Il est symbolique que la visite conduite par M. Larcher intervienne à une période d'après-guerre, une guerre d'agression déclenchée par l'Azerbaïdjan avec le soutien ouvert de la Turquie, une guerre qui a causé des pertes immenses et des conséquences très graves pour le peuple arménien en Arménie et en Artsakh. Ուստի այս այցը մենք գնահատում ենք որպես համերաշխության եւ աջակցության հստակ ուղերձ մեր բարեկամ Ֆրանսիայի կողմից նաեւ այս համատեքստում։ Aussi, considérons-nous cette visite comme un message très clair d'amitié et de solidarité de la France envers l'Arménie. Մենք մեծապես գնահատում ենք պատերազմի օրերին Ֆրանսիայի որդեգրած սկզբունքային եւ անկողմնակալ դիրքորոշումը։ Nous apprécions hautement la position de la France qu'elle a adoptée pendant la guerre, une position intransigeante et très honnête. Ես ցանկանում եմ հիշատակել Ֆրանսիայի Սենատի կողմից 2020 թվականի նոյեմբերի 25-ին ձայների աննախադեպ լայն աջակցությամբ ընդունված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին պատմական բանաձևը։ Je tiens à évoquer le vote le 25 novembre dernier par le Sénat français à une large majorité d'une résolution appelant à reconnaître l'indépendance de la République du Haut-Karabakh. Եվ կրկին Ֆրանսիայի Սենատն առաջինն էր աշխարհի խորհրդարանների շարքում, որն ընդունեց աշխարհի Արցախի ճանաչման կոչով բանաձև, ներառելով շատ կարևոր եւ ազդեցիկ ուղերձներ։ Encore une fois, la France a été la première
parmi donc le Parlement français, parmi les parlements du monde, qui a adopté une résolution contenant des messages très clairs sur la reconnaissance de la République du Haut-Karabakh. Սենատի այս բանաձևին հաջորդեց Ֆրանսիայի ազգային ժողովի ընդունած նմանատիպ բանաձևը։ La résolution du Sénat a été suivie par une résolution analogue, similaire, adoptée par l'Assemblée nationale française. Եվ ես կարծում եմ շատ պատեհ պահ է, որպեսզի մամուլի ներկայացուցիչների առաջ, ըստ այդ եմ նաև ողջ հայ հասարակության առաջ եւ աշխարհի առաջ անվանապես շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ում շնորհիվ, ում նախաձեռնության շնորհիվ եւ համառության շնորհիվ հնարավոր դարձավ այդ բանաձևը։ Et je pense que le moment est bienvenu pour que, en présence des représentants des médias et face à la population de l'Arménie, nous puissions remercier la France pour ses actions. Նախ եւ առաջ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախագահ Լարշեին բանաձևը սենատի օրակարգում ներառելու համար։ Tout d'abord, je tiens à remercier le président Larcher pour son initiative d'inscrire à l'ordre du jour du Sénat cette résolution. Դրական եզրակացություն տալու համար ուզում եմ շնորհակալություն հայտնել սենատի արտաքին հարաբերությունների, պաշտպանության եւ զինված ուժերի հանձնաժողովի նախագահ պարոն Քրիստիան Կամբոնին։ Je tiens à remercier M. Christian Cambon, président de la Commission des Affaires étrangères, de la Défense et des Forces armées, pour l'avis favorable émis. Սենատի հանրապետականներ խմբակցության նախագահ Բրունո Ղտայոին։ Monsieur Bruno Retailleau, président donc de la Commission des Républicains, excusez-moi, du groupe républicain. Սոցիալիստական խմբակցության նախագահ Պատրիկ Կաներին։ Monsieur Patrick Kanner, président du groupe parlementaire Les Socialistes. Ցենտրիստական խմբակցության նախագահ Էրվե Մարսեին։ Monsieur Marseille, président de l'Union centriste. Կոմունիստական խմբակցության նախագահ Տիկին Էլիա Ասասին։ Madame Assassi, président du groupe parlementaire communiste. Եվ բնապահպանների խմբակցության նախագահ Գիոմ Գոնտարին։ Et Monsieur Pierre Gontard, président Guillaume Gontard, président du groupe écologiste. Այս բանաձևի ընդունումն անկասկած կարևոր նշանակություն ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի ամրապնդման հարցում, ինչպես նաև Արցախի միջազգային կարգավիճակի ճանաչման գործում, որպես Արցախայության անվտանգության կարևորագույն երաշխիք։ Bien sûr, le vote de cette résolution aura une grande importance pour le renforcement du groupe de Minsk, de la présidence du groupe de Minsk, et aussi l'établissement du statut de l'Artsakh et sa reconnaissance internationale. Այն նաև սթափեցնող ուղերձ է ուղղված Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ce sera aussi en quelque sorte une douche froide pour la Turquie et l'Azerbaïdjan. Որտեղից հակահայ հայատյաց հայտարարությունները, ռազմատենչ հայտարարությունները չեն դադարում հնչել առ այսօր։ Où les déclarations belliqueuses ne cessent jusqu'à présent. Նախագահ Լարշեի եւ պատվիրակության անդամների հետ միասին անդրադարձանք նաեւ հայ ռազմագերիների եւ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայազգի անձանց անհապաղ վերադարձի հարցին, որը գերխնդիր է մնում Հայաստանի համար։ Dans notre entretien avec le président Larcher, nous avons évoqué également le problème des prisonniers et les personnes qui sont retenues de façon illégale et qui est une préoccupation très grande pour nous. Ընդգծվեց, որ քաղաքացիական անձանց եւ ռազմագերիների պահպանումը եւ նրանց քաղաքական սակարկությունների համար պատանդի վերածումը անընդունելի է եւ հակասում է բոլոր հնարավոր միջազգային իրավունքի նորմերին։ Nous avons souligné qu'il était inacceptable donc de maintenir les personnes civiles et les prisonniers et de les rendre en objet de marchandage politique. Cela contredit toutes les normes humanistes internationales.
Ավարտելով խոսքս ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել իմ ֆրանսիացի գործընկերներին։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ ձեր ներկայությունը այսօր Հայաստանում եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում վկայությունն է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև անխախտելի բարեկամության։ Pour conclure, je tiens à remercier encore une fois Monsieur le Président Larcher et mes collègues français en disant que votre présence ici, c'est le témoignage de cette amitié indéfectible entre nos deux pays.